Ագբա բիզնես ակումբի անդամները գործնականում կիրառում են հաղորդակցման և բանակցությունների պատրաստման հմտությունները։ Գործարար համայնքն այս անգամ հանդիպել է քննարկելու հաղթող բանակցություններ վարելու և ամուր բիզնես կապեր ստեղծելու արվեստը։ Վերբել և ոչ վերբել, այսինքն գրավոր և բանավոր։ Ագբա բիզնես ակումբի հյուրը Scale Up ընկերության համահիմնադիր, գործադիր տնօրեն Բուզանդ Մկրտչյանն է, որն ավելի քան 10 տարվա աշխատանքային փորձ ունի վաճառքի և բիզնեսի զարգացման ոլորտում։ Բուզանդը ակումբի անդամների հետ կիսվում է իր փորձով և ներկայացնում ճիշտ և հաղթող բանակցություններ կատարելու մեթոդաբանությունը, հաղորդակցման հմտությունների կիրառման եղանակները, բանակցություններին նախապատրաստման փուլերը։ Բանակցություններում մեջ ոնց պատրաստվում ես բանակցության և այդ բանակցությունը ոնց ես դու ներկայացնում և իմանալով քո դիմացի կողմի վատ կամ լավ կողմերը ունենալ ճիշտ բանակցային մեթոդ, որը որ օգնում է հաղթել վերջավորության այդ բանակցությունները։ Ագբա բիզնես ակումբի անդամները քննարկում են վստահության վրա հիմնված հարաբերությունները, փոխըմբռնումն ու արդյունավետ բանակցությունների նշանակությունը բիզնեսում։ Արդեն համարյա թե 2 տարի է, մենք 150-ից ավելի անդամներ ունենք, արդեն հասցրել ենք էլի ունենալ շատ կարևոր միջոցառումներ և վերջում միշտ հպարտանում ենք այդ միջոցառման, որովհետև տեսնում ենք, որ վերջում պահանջմունքի բավարարում ենք տեսնում և նաև տեսնում ենք, որ մեր միջոցառման արդյունքում որոշ մարդիկ նաև և ծանոթանում են իրար հետ և ստեղծվում են նոր փոխհարաբերություններ։ Կարծում եմ, այս մեր գործունեության ամենակարևոր մասերից մեկն է։ Հանդիպման ձևաչափն այս անգամ տարբերվում է։ Գործարարները վերլուծում են իրական դեպքեր, ինտերակտիվ ձևաչափով և հենց տեղում փորձում ունենալ հաղթող բանակցություն։ Ընտրել ենք workshop-ի ֆորմատը, որը իր տեսակով մի փոքր տարբերվում է ստանդարտ դասախոսության ֆորմատից։ Այն հնարավորություն է տալիս առավել թիմային գործնական առաջադրանքների, այսպես ընդհանուր քննարկումների շնորհիվ ավելի ինտերակտիվ դարձնել շփումը ակումբի անդամների մեջ, փորձի փոխանակումը, ինչպես նաև տեսական ստացած գիտելիքները գործնականում անմիջապես կիրառել։ Բիզնես ակումբը 2013-ին Ագբա բանկի կողմից մեկնարկած Բիզնես Փարթներ նախագծի զարգացման հաջորդ փուլն է։ Ֆինանսական ծառայություններից բացի բանկի համար կարևոր է հավելյալ արժեք ստեղծելը և գործարար աշխարհին աջակցելը։ Ակումբների գոյությունը շատ անհրաժեշտ է և շատ ուրախ եմ, որ Ագբա բանկը այդ նախաձեռնությունը վերցրել է, առաջինն է Ագբան, որ ունի իր ակումբը և այդ իրականում ստեղծում է թե Ագբայի հանդեպ վստահություն, այսինքն այն մարդը, որ գործարար է և հաշիվ ունի այդ բանկում, ինքը ավելի է վստահում այդ բանկին, որ այդ բանկը ուզում է իրա լավ լինելը, և այս տեսակի ֆորմատները իրականում նենց չի, որ մենք դաս ենք սովորացնում, մենք կիսվում ենք փորձով, որը որ մենք գիտենք։ Գործարարները Ագբա բիզնես ակումբի հանդիպումները աշխատանքային օրացույցում առանձնացնում են կարմիրով, բաց թողնել չի կարելի, որովհետև յուրաքանչյուր հանդիպումից հետո հեռանում են նոր գիտելիքներով, ծանոթություններով, կապերով և լավ տրամադրությամբ, սպասելով արդեն հաջորդ հանդիպմանը։ Բանկի հետ համագործակցում եմ, բայց նաև ինձ շատ դուր է գալի բիզնես ակումբի միջոցառումների կազմակերպված որակը։ Միշտ շատ մտածված, կազմակերպված և շատ որակով են։ Միշտ թրեյներները բարձր որակի են հրավիրված։ Ճանաչում ենք ակումբակիցներով միմյանց, բայց ամեն անգամ գալուց ինչ որ նոր մարդկանց ես հանդիպում, քանի որ ոնց հասկանում եմ բիզնես ակումբը անընդհատ ընդլայնվում է և շատ հաճելի է նոր ընկերություններ ձեռք բերել։ Բանկային համակարգում Ագբան միակն է, որը բիզնես ակումբի հիմնադրմամբ համախմբեց գործարար աշխարհին նոր մշակույթ ստեղծելու և գործընկերային հարաբերությունները զարգացնելու համար։ Ցանկացած բիզնեսի համար բիզնես ակումբները շատ կարևոր է, քանի որ շփվում ես տարբեր գործարարների հետ, կարա լինի օգտակար ինչ-որ համագործակցություններ, ծանոթություններ, networking, ինչպես նաև հաճախակի կազմակերպվող այս դասընթացների ժամանակ նոր գիտելիքներ ենք ձեռք բերում։ Բանկի հետ շատ լավ կապեր ունենք, հարաբերություններ ունենք, շուրջ 10 տարի Ագբա բանկի հաճախորդ եմ։ Իրանց կողմից միշտ զգացել եմ ուշադրություն, այս փոքր և միջին բիզնեսին ուղղված նախաձեռնություններ միշտ ունենում են։ Գործարարները բիզնես ակումբին կարող են անդամակցել sme.agba.am կայքի միջոցով, որտեղ կծանոթանան նաև առաջիկա միջոցառումներին և գործընկերների հատուկ առաջարկներին։